Բարև ձեզ, եթերում Հայաստան եւ աշխարհն է։ Այսօրվա մեր թողարկմանը դիտեք։ Սաֆարովի հարցը քննվում է Եվրոխորուրթի խորհրդարանական վեաժողովում։ Թուրքիան գնդակոծել է Սիրիայի տարածքը եւ սպառնացել ներխուժمام, սահմանամերձ բանակցությունը տարանվում է Թուրքիայի խորհրդարանը եւ ՆԱՏՕն արտահերտ նիստեր են գումարել։ Թուրքիայում շինարարության ժամանակ հայերի ոսկորներ են հայտնաբերվել։ ԱՄՆ-ում ձերբակալվել են Ռուսաստանի օկտին լրտեսող անձինք, նրանցից մեկը հայ է։ Ինչպես է Մակա օժանդակում սկսնանք գործարարներին, հարցազրույց Հայաստանում Մակի արտոնաբերական զարգացման կազմակերպության ներկայացուցիչի հետ։ Եվրախորհրդի խորհրդարանական վեյաժ ժողովում Սաֆորովի ցորը բուռն քննարկումներ եւ բոցաշունչ ելույթների տեղիք է տվել։ Բրիտանացի եւ եվրոպացի պատվիրակների քննադատական ելույթներից հետո ադրբեջանցի պատվիրակները կործրել են տրամաբանական բոլոր կապերը։ Britanasi podgamavor Christopher Chope-ը Մարտհասպանին ներելը շատ բացասական է որակել եւ հիշեցրել, որ այս հանցանքի փառաբանումը արդեն իսկ դատապարտելն բազմաթիվ աշնոնյաներ եւ նաեւ ԵԽԽՎ ներկայացուցիչներ։ Մեծ Բրիտանիան ներկայացնող Մեկալ Պադգամաուր Lord Donald Anderson-ը ընդգծել է, որ այս հարցը ովևէ կապչունի Արցախյան հակամարտության հետ, խնդիրը ըստ նրա այսօր այնն է, թե ինչպես է Ադրբեջանը յերաշխավորելու, որ նման հանցանքները չկրկնվեն, եթե խրախուսում են։ Hungarian judge cited the premeditated Saparov's heroism in his response to Azerbaijan's accusations of ethnic violence, racism, and inhumanity against his public figure. European Parliament member Vaja Zohrabian also had an opinion and said that Saparov's only heroic Artsakh is one of the crimes against Europe and European interests. This statement leads to the fact that it is not possible for Artsakh to happen in Azerbaijan. Vaja Zohrabian rhetorically asked Թե ինչպես կարող է մի երկիր, որտեղ հերոսը Մարտ հասպանն է լինել Վեհաժոգովը ներկայացնող երկրների ընդհանուր ընտանիքի մի մասը։ Այս ամենից հետո Ադրբեջանը ներկայացնող մի պատգամավոր Women Said-ով բաժարձակ Զարանցանկի մեջ ընկավ եւ սկսեց գොරալով ելնել իրականության հետ ոչ մի կապ չունեցող օրինակներ։ 1992-ին 3 հայր սپانեցին ադրբեջանցի միլիլրագրողը այն ու այնուհետև 2 տարի անց ադրբեջանը նրանց հանձնեց հայաստանին, որտեղ նրանք արթարացվեցին։ Թե ինչպես էր պատերազմի ամենաթեժ տարիներին ադրբեջանը հայաստանին հանձնում հայ տ Data Partial-ներին կարող են բացատրել միայն ադրբեջանցիները, բացահայտ մարդաշpanություն արթարացնել ու եւ իրենց առաջնորդի որոշումների քննադատությունը մեղմելու փորձերը տապալվեցին։ Դավիթ Սարգսյան, Armnews։ Թուրքիայի խորհրդարանը դրռմփակ արտահերտ նիստում որոշում է կայացրել թույլատրել երկրի զինված ուժերին երկրի սահմաններից դուրս գործողություններ իրականացնել։ Մինչ այդ տեղեկություններ տարածվել այն մասին որ թուրք-սիրիական սահմանամերց թուրքական բնակավայրերից բնակչությունը տարահանվում է։ Ավելիվաղ ՆԱՏՕ-ի արտահերտ նիստում դատապարտող հայտարարություններ էին հնչել Դամասկոսի հասցեին, ain բանի համար որ ապստամբների հետ բախումների հետևանքով սիրիական արգերից մեկը անցել էր Թուրքիայի տարածք, սպանելով Թուրքիայի 5 բնակչի։ Մերձավոր Արևելյան տարածաշրջանը հայտնվել է պատերազմական պատյունավտանգ իրավիճակում։ Թուրքիայի կառավարությունը դիմել է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին՝ պահանջելով խիստ միջոցներ ձեռնարկել ու լրջորեն արձագանքել Սիրիական կողմից իր տարածքը հրետենային հարցակման ենթարկելու կապակցությամբ։ Սիրիայի տարածքից турքական բնակավայրի ռմբակոծման հետևանքով զոհվել է 5 մարդ վիրավորվել 10։ Թուրքիան իր քաղաքացիների Մահվան դիմաց համարժեք պատասխան քայլով է արձագանքել։ Հյուսիսատլանտյան դաշինքն արաբական պետությունից պահանջել է անհապաղ դադարեցնել ագրեսիան ՆԱՏՕ-ի անդամ երկրի դեմ։ Իր մտահոգությունն է հայտնել նաև Մակը։ Միջազգային կազմակերպությունը միջադեպը որակել է որպես տարածաշրջանում խռովությունների խորացման ու բռնությունների ավելացման անթույլատրելի ու վտանգավոր գործողություն։ Մակինովաց նամակում ասվում է, որ турկական տարածքի ռմբակոծումը ոտնահարում է միջազգային իրավունքը և պայթեցնում է միջազգային խաղաղությունն ու անվտանգությունը։ Պաշտոնական Դամասկոսն արդեն ներողություն է հայցել զոհվասների հարազատ Օվիև որտեղից է արցակել հրթիրը։ Շատ փորձագետների հավաստմամբ այս միջադեպը պարզապես հրահրիչ գործողություն է, որի նպատակն է ապակայունացնել առանց այնն էլ անկայուն իրավիճակը տարածաշրջանում։ Կարս քաղաքի մերձակայքում պայթեցվել է Բաքու-Թբիլիսի-Երևան գազատարը։ Պայթյունի պատճառը դեռևս պարզ չէ։ Դեպքի վայրում աշխատողները տեղեկացրել են, որ վերականգնման աշխատանքներ կտևեն 3-ից 7 օր։ Վերջին անգամ այս գազատարը պայթել էր մայիսի 29-ին։ Թուրքիայի Հայքարի նահանգում նահանգապետարանի կառոցման ժամանակ հայտնաբերվել են հայերի կմախքներ։ Թուրքական ռադիկալը հայտնում է, որ 7 հոկու voskord-ները փորձակնության կենթարկվում Ստամբուլում եւ Անկարայում։ Հայքարի ըստ ըստիկանության տարածած հայտարարության մեջ նշվում է, որ voskord-ները պատկանում են հայերին, քանի որ նման ձևով թաղվել են միայն հայերը։ Armnews-ի Հայաստան եւ աշխարհնախագծիցը շարունակում է Հայաստանում ՄԱԿ-ի գործունեությանը նվիրված հարցազրույցների շարքը։ ՄԱԿ-ի շրջանակերո ممեր երկրում իթիւս այլ կազմակերպությունները գործում են նաեւ ՄԱԿ-ի արտունաբերական զարգացման կազմակերպությունը, որի նպատակները երկու բառով իհարկե չես նկարագրի։ Մենք առաջիկա 12 օրเปների ընթացքում կխոսենք հենց այս կազմակերպության գործունեության մասին Հայաստանում։ Հայաստան եւ աշխարհնախագծի հյուրն է Հայաստանում ՄԱԿ-ի արտունաբերական զարգացման կազմակերպության ծրագրերի ղեկավար Անահիտ Սիմոնյան Բարձեստ եք իմ ան։ Ես պս ինչը Յունիդոն առհասարակ, ինչը Մաքի արտոնաբերական զարգացման կազմակերպությունը եւ ինչ, ինչ ծրագրերը իրականացնում Հայաստանում օ, այս փուլում։ Նախatasaray կալիցին հրավերի համար եւ այս հաղորդման համար եւ Հայաստանում Մաքի գրասնյակի հնադեմանք 20-ը շատ պատեհ առիթ է որ մենք կարողանանք ներկայացնել Մաքի նաեւ արանձին կազմակերպությունների ծրագրերը։ Պետք է խոստովանել այն հաջող չենք անում եթերում եւ հաջող մեհանդրությունը չի կարող նաև տար아զատել թե որն է մաքի արտսնաբիական զարգացման կազմակերպությունը կամ քաղաքացական պայնի զարգացման կազմակերպությունը հետոmen երևի բանենի շատ հաճախ այո եւ շատ հաճախ գործակալությունների մանդատները կամ գործակալության իրականացված ողջերագրերը չեն առանձնանում իրենց մանդատներով, իրենց գործունեության ոլորտներով, իրենց այդ տիրախային ոլորտներով, որոնք անշուշտ օգտակար է իմանալ հենց մեր որոշում կայացնողներին, մեր կառավարության հետ համագործակցությունը եւ հասարակական կազմակերպությունների համար։ Այդ իմաստով, եթե փորձենք ավելի հասկանալի լեզվով ասել, եթե պակիացնենք մակը որպես համաշխարհային մի կառավարություն, ապա մակի արտասահմանական զարգացման կազմակերպությունը կարծես տանձնել արտասահմանական, այս էկոնոմիկային նախարարության դերը սակայն նաեւ մենք ունենք շատ դերակատարում, ասենք, բնապահպանության նախարարության ծրագրերի մեջ ունենք դերակատարում էներգետիկայի նախարարության հետ, ունենք դերակատարում միջավայրի տեսի նախարարության հետ։ Այս այստեղ Հայաստանում 2010-ից 15 թվականների համար, այդ 5 տարվա համար արտոնաբերական զարգացման կազմակերպությունը Հայաստանում ունի հատուկ ծրագիր այո տեխնիկական օժանդակության ծրագիրը։ Հրանք ինչ ծրագրերի մասին է խոսքը։ 10-ից 15 թվականների այդ շրջանակային ծրագիրը, այսինքն որը ես խոսում եմ, դա ներկայացնում է Մակիմի ամբողջական շրջանակային համագործակցություն ծրագրի կառավարության հետ, որտեղ յուրաքանչյուր կազմակերպություն իր մասով եւ իր մանդատով ներկայացրել է ծրագիրը։ Մասնավորապես Մակի ամբողջական զարգացման կազմակերպության Տիրախային եւ Արաշային ոլորտներից են փոկրվիչին բիզնեսի զարգացումը։ Մասնավոր հատվային ունակությունների բարձրացումը օտարերկրյա ներդրումների խթանումը եւ պետական հատանման չի ասի այդքան հարկային, այնքան որքան Յունիդոն սկսում է կամ Մաքիարտնավիրական զարգացման կազմակերպությունները սկսում են այնտեղից, որտեղ սկսում է արտադրությունը։ Մասնաոս սեկտորը աշխատանքի աշխատանքի մրցունակության մասնաոս սեկտորի եւ արտադրողների մասնավորպես մրցունակության բարձրացումը

որը որ իրականացնում է այն տեխնիկական խնդիրներ կամ տեխնիկական ծրագրեր գիտելիքների ներմուծման գիտելիքների այսինքն ինչպես ավելի ճիշտ կառավարել փոքր բիզնեսը կամ ինչ որ փոքր ձեռնարկությունը այո ինչպես ստեղծել բիզնեսը ինչպես ինչպեսի գործիքներ գործիքակազմ օգտագործել ինչպես ճիշտ հաս្វարկել եւ մշակել բիզնես ծրագրերը դա եթե մենք խոսում ենք փոքր միջին բիզնեսի շարժացման մասին իսկ մեծ նաեվ շատ կարեւոր Չէ, մետ բիզնեսի հետ կապված ավելի քիչ, որովհետև ՄԱԿ-ի ամբողջ արակելությունը աղքատության ա. կրճատումն է եւ ավելի խոցելի Այսինքն այս կազմակերպության միջոց է աղքատությունը այդ ձևով կրճատելու համար, այո։ UNIDO-ի հիմնական մանդատն է աղքատության կրճատումը արտադրական ծրագրերի, արտադրական արտունաբերության վերականգնման եւ կայուն արտաներական զարգացման միջոցը այսեղ խոսքը գնում է ոչ միայն փոքր միջին բիզնեսի մասին, այսեղ հատկապես խոսքը գնում է սկսնակ բիզնեսի մասին, այսինքն այն գործարարների կամ այն սկսնակների եւ մասնավորապես երիտասարդների եւ կանանց, որոնք մտադիր են اسքսել բիզնես, բայց դուք չգիտեք։ Բարի ենթադրենք ու պատկերացեք, իին եմ։ Ենթադրենք ես ցանկանում եմ մի փոքր բիզնես ձեռնարկել։ Օրինակ անվադողեր եմ ուզում արտադրել։ Գիտեմ, այդ կամ այդպիսի մի բան։ Որևէ ինչպես դուք կարող եք օգնել ինձ։ Լավ, մենք անշուշտ մենք ի՞նչ որ ոկնում ենք, որտեվ կամ մասնակիտացված կառույց փոքր միջին բիզնեսի ազգային կենտրոնը, որի հետ մենք համագործակցում ենք եւ պատրաստվում ենք համագործակցելու, որը այդ համագործակցությունը իմեջ իմ պետք ներառում է եւ սկսնանք բիզնեսների դրամադրվող ուսուցողական դասընթացներ։ Եվ ասենք նոր մոդուլներ, ասենք ձեռնարկությունների դեպի նո ստեղծում, որը որ, որ փորձի փոխանակում եւ դրա ցուցադրում այլ եկններում հաջող բիզնեսների օրինակով կամ նույն մեր երկրի ասենք մեր երկրում

և անշուշտ ուրախ ենք որ վերջերս կոտրվել է այն մտայնությունը որ ինչ սովոր ենք մենք ամեն ինչ գիտենք։ Բաց մի է որ մենք շատ բան դեռ չգիտենք։ Դե նա հայտարարող է բիզնեսմեններա որ սովորաբար կրթություն չեն ունելու, այո, այսքան կարելի է այդ այսպես փոշված success story-ների վրա։ Այո, այո, միան նշանակ։ Եվ կան ծրագրեր փոքր միջին բիզնեսի, start-up-ների, այսքան սկսնակ բիզնեսը դա մի թիրախային ոլորտ է եւ շատ ուրախ եմ ասել որ բեսնախ դինոնը ուշայտություն դարձվելի հիմա ընդանում է մեր մի ծրագիրը, որը ո փաստականների Գեգալքունիկի Մարսի կամի համայնքների հետ է, որտեղ փորձում ենք տեսնել են, ոչ գյուղատեսակ, սկսնակ բիզնեսների հետ կապված, բայց նաև այժմ այս այժ տարի մենք պետք է սկսենք հուսով ենք, որ պետք է սկսենք, որի հետ մեր նվույն այն նաև դոնորական ֆինանսավորման վրա եւ կարծես թե ունենք այդ ուրեմն նախանշումը սկսենք հատկապես երիտասարդության նողված կոչվում է արտադրական գործունեություն երիտասարդների արտադրական գործունեություն Հայաստանում Արդեն ժամանակ կգա եւ մենք ծրագիրը արդեն սկսենք եւ ավարտենք ավելի մանավասն ձեր առաջարկը շատ կլուսաբան։ Առաջարկում եմ դիտենք ՄԱԿ-ի արթունաբերական զարգացման կազմակերպության Հայաստանում ցավալով գործունեության մասին պատմող տեսանյութ, որից հետո կվերադառնանք։ ՄԱԿ-ի արթունաբերական զարգացման կազմակերպությունը զարգացող եւ անցումային տնտեսություն ունեցող երկրներում իշ ջանքերն է ուղում արթունաբերական կայուն զարգացմանը եւ մասնավոր սեկտորի օժանդակության այդ երկրներում ահգատության գրճատմանը։ Կազմակերպության հայաստանյան գրասենյակը հիմնվել է 2005 Եվ բնապահպանության նախարարությունների հետ սկսել է ավելի վաղ։ Հայաստանում արտոնաբերության կայուն զարգացում ապահովելու նպատակով 2008 թվականին գնահատվել ու վերլուծվել են երկրի արտոնաբերական զարգացման ռարիքները։ Ըստ այդմ այդ Յունիդոն արդեն որոշել է նաև տեխնիկական աջակցություն ցող առաջնահերթ ոլորտները։ Դեկտեմբերին 2008 թվականին կատարվել է արտոնաբերական զարգացման ռարիքների գնահատում եւ վերլուծություն եւ որոշվել է թե որ ոլորտներն են առավել խոցելի եւ ունեն օժանդակության կարիք որոնք են դրանք եւ ինչ օգճาวժանտակության մասին է խոսքը։ Ահա ուրախ եմ իսկապես, որ դուք նկատել եք այդ ուսունասիրությունը եւ 2008-ին հիմնական ուսունասիրությունը ուղղված էր իհայտ ելնելու արտադրական կարողությունները, մասնավորապես գյուղատնտեսականը տեխնիկերի վրա մշակման ոլորտում եւ տեսանք, որ մենք շատ մեծ պոտենցիալ ունենք եւ

ալենտրանկային էներգետիկայի զարգացման խնդիրները թափոների քայուն կառավարման ոլորտը ինվեստիաների ներդրումների խթանումը յունիդոն ինքն էլ ունի առաքելություն բիզնեսներ իրեր մտեցնելու այսինքն հայ բիզնեսմենը եթե ցանկան նաև բիզնես կապեր ստեղծել դրդի շուկաների Այայा. հետ ապա մենք օ, ոգնում ենք որ զինախ կարողանան իրականացնել խելամիտ որոշակի ինվեստիցիոն ծրագրային առաջարկություններ այնուհետև կարողանան մուտք ունենալ կամ հանդիպել ասենտադե շուկաների mm -hmm. բիզնեսների եւ ստեղծել համատեղ ձեռնարկություններ այստեղ մեր մեծագույն գործընկերն է հայկական զարգացման գործակալությունը եւ մենք շատ հաջողությամբ իրականացնում ենք այս ծրագիրը շարունակական մասնավորապես վերաբերում է խոսքը Բելգիայի Վալոնիա մարզի ըհը Բելգիայի եւ Հայաստանի բիզնեսների հետ արդեն 4-րդ տարին է Եվ դրա արդյունքում թվ méthe քիչ, բայց երկու-երեք համատեղ ձեռնարկсан ստեղծումը արդեն իսկ հաջողություն կարելի է համարել։ Շատ կարևոր մի ծրագիր է, որ իրականացվում է ռեգիոնալ տարածաշրջանային ծրագիրը, բայց Հայաստանն բավական կարևոր ներկայություն ունի Հայաստանի եվրազեսի երկրների միջև արտună վերական ինտեգրացման կապը ստեղծումը, եւ այդ ծրագրային գրասենյակը այս տարի արդեն վերածվեց արտսահմաներական համագործակցության միջազգային արտսահմաներական համագործակցանք կենտրոնի որոգորձ մեծ էկոնոմիկային ախարության հովանուտակ եւ նպատակ է Հայաստանի օֆիս Եվրազիայի ճիշտ է մենք դիտորդ ենք համեմենք բայց այս կազմակերպության մեջ այս ծրագիր ժանակներում այս ծրագիր ժանակ նույն լիար մասնակից կարողանանք տեսնել ինչպիսի հնարավոր արտինաբերական ինտեգրացիաներ կարելի է անել կոոպերացիա կայելյան եւ ոլորտներ կայելյանը զիագացնել։ Այո, տեսեք մենք ապում ենք մի այնպիսի փաստացի այնպիսի ժամանակներ ու արտինաբերական արտինաբերության հիմնար վրա տնտեսություններ արդեն գնալով ավելի եւ ավելի պատմություն են դառնում այո նորագույն տեխնոլոգիաների դարում ենք ապրում եւ արդյունաբերությունը եւ տնտեսության հիմնական ճյուղը շատ քիչ երկրներում կարող է լինել ինչպես է այս ժամանակի այս ժամանակի զարգացումը այս ժամանակի առաջընթանումը ազդում ընդհանրապես մակի այս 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 կազմակերպության գործունեության well գործունեության վրա եւ նաեւ Հայաստանում ինչպես դուք նկատում եք որ ահ ինչ որ հնանում է կամ ինչ որ այսպես ինչ-որ Ինչի ես ես հետեւալը ասեմ որ դուք շատ ճիշտ արդյունք եք տալի շնորհակալություն բայց արժանապետությունը չի նշանակում հնացած արդեն ոլորտ որովհետեւ արժանապետությունը ինքը համընդհաց այᱱա այն ոլորտներն են հաջողում որոնք համաթաժի շarjման ժամանակի էլ եւ որոնք հիմնվում են նորագույն տեխնոլոգիաներին նանոเทխնոլոգիաների ինովացիաների վրա եւ ունի հատուկ բաժանում եւ հատուկ ծրագրային ֆակուլտետներ որոնք որ զարգացնում են այո գիտելիքային տեխնիկան անաշեշտ լաշակի ծրագրեր։ Հիմա կասեք, թե Union-ն աշխ ամեն ինչանում է այսպես, ավանդεπս բավական լայն սเปկտրը ունի ծրագրերի։ Մաքի բոլոր գազ կից կազմակերպություններն են այդպես։ Այո, իրապես, եթե մենք վեցնենք մեր աշխատանքային ծրագիրը, որը որ մեր կենտրոնականը գտնում է Վիեննայում։ Եվ մասնավորապես կենտրոնացված է մեր ամբողջ ծրագրային վրա երեք հիմնական այսպես կետերի վրա կարելի է հնացյուների վրա որոնք են ազատ արիվների նպաստող կամ արիվների նպաստողնակությունների զարգացում, որի մասին ես խոսում եմ դա ինվեստիցիաների խթանումն է, բիզնեսների կապերի ստեղծումը, ստանդարտների, արտադրական ստանդարտների ներմուծումը, պահպանումը, ֆինդիան վտանգության հետ կապված ավելի արտադրական որը մն արտադրություններում ստանդարտների մակուդ արտադրությունների ներմուծումը երկրորդ <c> հիմնական ա, շատ մեծ այսպես ը արհատական կրճատումը արտադրական process-ների միջոցով mm -hmm. որը ես ասացի որը մասնավորապես ավելի միկրոմակարդակով այսինքն ավելի ձեռնարկությունների մակարդակով փոքր միջին բիզնեսի mm -hmm. զարգացում եւ դրան հարակից որը հարցերի ներառումը mm -hmm. այithվում նաեւ այithվում նաեւ ուսուցում եւ այլն եւ նաեւ փոքր վարքային հնարավորությունների ստեղծում եւ երրորդ շատ կարեւոր ոլորտ որը որ դա բնապահպանությունը եւ էներգետիկան է մաքի համակարգում يونիդոն ստանդցնել է coaching mac energia yun energy ice made volatility ռեկավարի դերը աջակցում է դա ինչ է նշանակում որ մասնավորապես ոչ թե իրականացում են մեծ էներգետիկ infrastructure infrastructure-ից բայց որոնք ավելի համաշխարային բանկի կամ այլ կազմակերպության մանդատն է այլ ավելի տեխնոլոգիաների փոխանցման միջոցով mm -hmm. այս կը նոր էներգոարտնավի տեխնոլոգիաների ներդնումը օրինակ է համար։ Շատ շատ կարևոր։ Ես կարծում եմ, որ մենք կունենանք շատ հետայ քիչ մոդել մի քանի ամիս հետո յերևիք խոսենք հուսովենք Հայաստանում։ Հայաստանում գիտենք որ կենսագազի կայանները հատկապես շատ կարևոր են գյուղական բնակավայրերում կենսագազի կայանների գործարկումը որը անցյալն ցույց է եւ հաջող չի եղել որոնք տարբեր պատճառներ ունեցել բայց այս պահին մենք առցում ենք մի կենսագազի կայան գյուղարխունիքի մարզի եղամասար գյուղում ինչ է դա իրենից ներկայացնում որը պետք է նկայացնի եթե մտա գիտնի մեր հանրությունը լուսակերտի թռչնաֆաբրիկայի մասին որը որ ասենք վերա մշապում եմ տափոնն տվյալ եփուն գոմախտը այն դասնելով, ասենք, բիոգազ եւ էլեկտրակայուն այս նույն մոդելը եւ քանի որ մեր մոտ հանաի ցարայցների հանաժողովի բարձր սակագնի շնորհիվ, որը խթանում է ալտերնատիվ էներգետիկան, կարող է արտադրողը այդ էլեկտրակայունը բավական այո, բարձր tarif-ովបាន եւ սա Եվ հsa եթե մենք կարողանանք տեսական մոդելը նույնպեսնել ոչ մենք զուտ ֆիզիկապես ցուցառը կառուցել պես համայնքի եւ աճին դեպնելնելու որ կելսագազի կայանի տերը լինելու է համայնքային զարգացման հիմնադրամը ոչ մասնավոր մարտ ոչ մสนոսեթ։ այն համայնքը ինքնին համայնքի զարգացման հիմնադրամը որը իրավունք ունի տնտեսական գործունեության եւ եթե նրանք կարողանում են այս ինքն ցերկերբերված այս տնտեսական գործիքից ճիշտ օգտվել նա կարող է նաեւ տարածվել տնտեսական այո շատ ճիշտ է։ Եվ մենք շատ հույս ունենք, որ կարողանանք նաև մեր դոնոր գործընկերների հետ միասին այս մոդելը դարձե հոտքի կանգնացնել, քաղքի բերել եւ դա շատ մեծ կարող է օգտանալ մեր այլ համայնքներին եւ կարող են նրանք նույնպես այսպես հրապուրվեն եւ ճիշտ է, ով կարողանա։ Դա օրինակ մեկ օրինակ է, բարձրապես մեկ օրինակ է։ Մեկը երկրորդ շատ կարեւոր արա ունի, նո, շատ կարեւորն է։ You need on կարծես թե ուրեմն։ Գույցունի գլոբալ էկոլոգիատկան հիմնադրամ որի իրականացնող գործակալությունն է ինչպես Մաքիզագաշման ծրագիրը UNDP-ին, UNIDO-ն, ամաշխարհային բանկը, FAO-ն, եւ մենք ստանձնել ենք աշխարում Ստոկհոլմի կայուն, կայուն կայուն երկու կարեւորագույն կոնվենցիաների իրականացման այդպես կոնսիցիան աջակցող երկրներին աջակցող իրականացող գործակալության դեր է ինչը նշանակում բարձ խոսքեր ելացված մենք ինչպես նյատենին գոնակային օրգանական աուտոտիչների ստոկողնի մասին կոնվենցիային մենք դեկտատյունի հայաստանի հանապետությունը միանալով հանդերձ վեցերին որոշակի բարտ գործ ստանձնել են որոշակի բարտ գործ որոնք կատարելու համար պետք են կայուն օրգանական ախտուտիչների կայում հերացման դրանք որոշելու եւ այլն այսինքն մի ամբողջ խումբ ծրագրային ֆինտիներ կա ծրագրեր որոնք իրականացվում են բնապահպանության ախարության հետ հանդ ուված են այս ոլորտին Եստոկոլմի կոնվենցիայի իրականացմանը մշակվելի ազգային ծրագիր, մշակվել են ուղեցույցներ, մեթոդոլոգիաներ։ Մեր դասընթացում կարելի է ծերկվել այս նույնպես նյութերը եւս իբրով պատրաստենք մենք համագործակցություն։ Բարի շնորհակալություն ձեզ այդ արկիզներից համար։ ԱՄՆ-ում Ռուսաստանի օկտեմբերին լրտեսելու մեгаդրանքով ձերբակալվել է 8 անձ, նրանցից մեկը հայազգի Լյուդմինա Բախտիկյանն է։ ԱՄՆ-ի և Ռուսաստանի միջև լրտեսական սկանդալը սկսվել է նրանից, որ Նյու Յորքի Բրուքլին շրջանի տվյալահաշվությունը մեгаդրանքի առաջադրել է 11 անձի, բայց ձերբակալվել են 8-ը։ Ռիանովոստին հայտնում է, որ մյուս 3 մեгаդրալները հավանաբար գտնվում են Ռուսաստանում, նրանք կասկածվում են ԱՄՆ-ից Ռուսաստան ռազմական տեխնոլոգիաներ արտահանելու մեջ։ ԱՄՆ-ի նախագահի թեկնածուներ Միտ Ռոմնիի եւ Բարակ Օբամայի առաջին դեբատը, որը տեղի ունեցել նախորդին, հերուստատիտողների համոզման ապավտվել է հանրապետական Միտ Ռոմնիի հաղթանակով, իրականացրած հարցումը ցույց է տվել, որ առաջին դեբատի համար Ռոմնիի օկտին են արտահայտվել հարցվասների 67, իսկ Բարակ Օբամայի օկտին ընդամենը 25% է։ 61%-ի համոզման Օբաման ավելի վատ է ելույթ ունեցել, քան կարելի էր սպասել նրանից, իսկ 82%-ը համոզված է, որ Ռոմնին խոսել է ավելի լավ, քան հ Միջազգային այն լուրերին այսօր հետևել է Մարի Կոստանյանը։ Չինաստանի հարավարևմտյան ղյուղերից մեկում գրանցվել է աղետաբեր ցողանք, որի հետևանքով զոհվել է 19 մարտի հիննականում երեխաներ։ Մուսոնային առատտեղուների ու երկրաշարժի հետևանքով խնավացած հողը ծածկել է ղյուղի դպրոցի շենքն ու երկու տուն։ Աղետի գոտում իրականացվում են ռոնոգաֆր կարական աշխատանքներ։ Տեղի բնակիչները վտանգավոր գոտուց տարհվել ու տեղափոխվել են արաբել ապահով բնակավայրեր։ Արայժմ ճշտ չէ թե ինչու են աշակերտները գտնվել դ Ղրգզական աթաժուրտ ընդդիմադիր խմբակցության 3 պատգամավորներ 48 ժամով ձերբակալվել են։ Նրանք կասկածվում են Խորթանի Շենգի դիմաստեղի ունեցած ցույցի ժամանակ իշխանության ապօրինի գravman փորձ կատարելու մեջ։ Պատգամավորները ձերբակալվել էին Ոստիկանության ազգայնացման համար համահավաքից հետո, մի քանի ցուցարարներ անցել են ցանկապատը եւ փորձել ներխուժել Խորթանի Շենգ, սակայն հետ էին մղվել ոստիկանության եւ պահակների կողմից։ Բախման հետևանքով դժոյել է 12 մարտ, որոնցից 9-ը իրավապահ մարմինների աշխատակիցներ են։ Ընդ երեք օյան տարվել են հարցակննության Ալ-Քայդա, Ահաբեջական եւ Աֆղանական Թալիբան խմբավորումներն ու Իրանը 2001 թվականի սեպտեմբերի 11-ի Ահաբեջությունների զոհերի հարազատներին կը վճարեն 6 միլիարդ դոլար որպես փոխհատուցում։ Նման որոշումը կայացրել Նյու Յորքյան դատարանի դատավոր Ջորջ Դենիելսը։ Նախորդ տարի Դենիելսը հերակա որոշում էր կայացրել դատարան դիմաց Ահաբեջությունների 47 զոհերի ընտանիքների անդամների օգտին Ալ-Քայդայի, Թալիբանի եւ Իրանի մեغاոր ճանաչելով Ահաբեջությունների կազմակերպման ճիշտ, որոնց զոհտար ից հետո ալկայդայի նախկին պարագալու ուսաման Բենլադենը միանգամից կանձնել էր ահաբեկչությունների պատասխանատվությունը, իսկ այդ ժամանակ Աֆغانստանի իշխանության խայքին գտնվող Թալիբները պարագախին ապաստան էին դրամադրել։ Իր հերթին Իրանի իշխանությունը բազմիցս հայտարարել են, որ ոչ մի առընչություն չունեն ահաբեկչությունների հետ։ Այնուամենայնիվ Նյու Յորքի դատարանը վճռել է, որ Թեհրանն ահաբեկիչներին աջակցել է եւ այդ իսկ վճառով պետք է փոխատուցում վճարի։ Վրաստանի խորհրդանական ընտրություններում իշխող քուսակցության պարտուսյան եւ երկրի ռեկավարման ղեկը կործնելու պարագայում նախագահ Միխեյլ Սահակաշվիլին կարող է քաղաքական ճգնաժամ առաջացնել ու շահավետ խաղարկել իր խարխուլ դիրքերը 2013-ի հունվարին նախագահական յերկիրը դառնում է խորհրդանական եւ նախագահի լիազորություններն անցնում են Վարշապետին սակայն հաշվի առնելով հանգամանքը որ խորհրդանում անդիմությունը մեծամասնություն է կազմում դժվար թե Սահակաշվիլին հաջողվի զбаգցնել նախարական աթոռ քանի դեռ երկրում գործում է հին ասաման նվրելու հնարավորություն ունի օգտվելով իր լիազորություններից ու խորհրդարանի վրա դերևս ազդեցություն ունենալով վրաստանի ղեկավարը կարող է ցրել խորհրդարանն ու չեղյալ հայտարարել վարչապետի տեխնատությունը հետեւաբար տեսակետներ կան որ երազողների հաղթանակը տոնելը դեռևս վաղ է չնայած հաշվել է ընտրատերտիկների գրեթե 100%-ը գայների մոտ 55%-ով առաջատար է բիդինա իվանիշվիլիի դաշինքը կվեների ավելի քան 40%-ով երկրորդ տեղում է սակաշվիլիի կուսակցությունը մարիկոստանյան արմյուս Վրացական ընտրությունները միանշանակ կազմեն Հայաստանի վրա վստահ է քաղաքագետ Ռիչարդ Կիրակոսյանը։ Նրա խոսքով Իվանաշվիլիի արտակին քաղաքական հայացքները շատ էական կարող են լինել Հայաստանի համար, քանի որ նա Ռուսաստանի հարցով կարող է փոխել Վրաստանի դիրքորոշումը։ Հայաստանը ու Վրաստանն իրար նման են։ Երկու երկրներում էլ կա առողջ պայքարին ներդրոր։ Մեկ տեսակ թե ինչպես եղյունեցավ իշխանության խաղախփոխանցում՝ Մյուս կողմից առողջ պայքար են տեսնում նաև Հայաստանում, ինչը արտահայտում է Խորհրդարանում Հրանտ Բագրատյանի եւ Նիկ տահրա վեր են դու իշխանությանը Ռելուցաբան Ալեքսանդր Իսկանդարյանը վստահ է Վրաստանում անցկացված խորհրդարանական ընտրությունների ժամանակ ան երևակայելի չափերի քաշարկներ են բաժանվել ընդ որում ի տարբերություն Հայաստանի որտեղ քաշարկները բաժանվում էին Արձեռան Վրաստանում նախընտրական այս աղետը տոտալ բնույթ է կրել Չապածնցի տարքիրային ինչ կատարվեց Վրաստանում։ Կաշակները բանջ아վում էին բյուջեից եւ երկրի ամբողջ տարածքում։ Հիվանիշվիլին կաշակ բաժաներ, սակայն չի աջակցել աշխատելը երկրի դատական ու քաղաքական ամբողջ համակարգը։ Վրաստան առասարակ գնացության այդ հարաբերակցությամ դատապարտյալների թվով աշխարում զբաղեցնում է 5-րդ տեղը այսպես յուրաքանչյուր 20-րդ քաղաքացիի բանտում։ Վրաստանում անցկացած խորհրդարանական ընտրություններից հետո minIndex-ի մամուլը ողողվեց Վիդինա Իվանիշվիլիի մասին հոդվածներով, աշխարհը փորձում է հասկանալ, թե ով է Վրաստանի նոր տիտանը, հենց այս վերնագրով ընտրություններից անմիջապես հետո հոդված հարաբերակեց Foreign Policy-ին՝ Դավիթ Սարկիսյան Arnius։ Ծանոթացեք նաև այսօր հրապարակված ամենահետաքրքիր հոդվածների վերնագրերին։ Աֆրիկացի կին նախագահը տնտեսելու նպատակով կրճատել է իր աշխատավարձը։ Այս վերնագրով Վեստին տեղեկացնում է Մալաուիի նախագահ Ջոյս Բանդայի որոշման մասին։ Եգիպտոսում խորանը բողցելու մեծադրանքով ձերբակալվել են երկու քրիստոնյա երեխաներ, այս մասին գրում է Նյու-Յորք Թայմսը։ Վրաստանի կառավարության անդամները ԼՂ-ի գրում են Նովոստինկա տեղեկացնելով, որ վրացական ինտրիտություններից հետո անցած դիշեր կառավարության համառանիչերով բազմաթիվ մեքենաներ են հայտնվել Թբիլիսեի օթակայանում։ Մեր կողքին եւ աշխարհի շուրջը տեղին ունեցող իրադարձությունների մասին պատմող Հայաստան եւ աշխարհ նախագծի այսօրվա թողարկումը այսքան ներծ է տեսություն։